Ազգային ժողովն առաջին ընթերցման ընդունեց քրեական գործերով համաներման մասին օրենքի նախագիծը։ Հեղինակների ընդմամբ այս համաներում նա նախադեպ է այն անձանց թվի առումով, ում նկատմամբ այն կկիրառվի, պատժից կազատվի 6500 անձ։ Ընդհանուր առմամբ հիմնարկներում պահվող ավելի քան 660 դատապարտյալների նկատմամբ կիրառվի համաներում, որը կազմում է դատապարտյալների ավելի քան 36%-ը։ Վերջին համաներումը եղել է 2013-ին Հայաստանի Հանրապետության անկախության հրճակման 22-րդ տարեդարձի արդիվ։ Այս մեկը նվիրված է Էրեբունի Երևանի հիմնադրման 2800 և Հայաստանի Առաջին Հանրապետության հիմնադրման 100-ամյակին։ Արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը համաներման նպատակը հիմնավորեց թվային ցուցանիշներով։ Այն ոչ թե ուղղված է քրեակատարողական հիմնարկների բեռնաթափման, այլ հաշտեցման ուղղված մարդասիրական քայլը։ Այսօրվա դրությամբ քրեակատարողական հիմնարկներում կալանավորված և դատապարտված առկա է 2888 անձ։ Ամբողջ մաչակալների թիվը, այսպես ասած, կամ տեղերի թիվն է 5346։ Համաներման նախագիծը շահառու մի շարք խմբերի առանձնացնում, առավելագույնը 4 տարի ժամկետով ազատազրկման դատապարտվածներին, ազատությունից զրկելու հետ չկապված պատիժներ կրող անձանց, նաև առավելագույնը 6 տարի ժամկետով ազատազրկման դատապարտվածներին, այս դեպքում մի շարք սահմանափակումներով։ Օրինակ, եթե անձն առաջին կամ երկրորդ խմբի հաշման դամ է, եթե կինն օրենքն ուժի մեջ մտնելու պահի դրության փղի է, եթե անձն ունի մինչև 3 տարեկան երեխա կամ 3 եւ ավելի անչափահաս երեխա։ Ես խնդրում եմ նաև դիտարկել գոնե միայնակ մայրերի դեպքում 1 եւ ավելի անչափահաս երեխաներ ունեցողների պարագայում պաշից ազատելու հնարավորությունը, եւ կարծում եմ սա պակաս մարդասիրական չէ, եւ տվյալ դեպքում բարելավում է ոչ միայն այդ մոր, այլ նաեւ երեխաների վիճակը։ Նախագիծն առաջարկում է պատժից ազատել նաեւ ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի գրավման գործում հանցագործություն կատարած եւ 2015-ի ապրիլի 24-ին զանգված այն անկարգությունների նախապատրաստության մեջ մեղադրվող անձանց, բացառությամբ այն հանցանքների, որոնք անմիջականորեն հանգեցրել են մարդու մահվան։ Համաներումը չի կիրառվի ծանրացուցիչ հանգամանքներով սպանությունների, տրաֆիկինգի, ահաբեկչության, դիվերսիայի, ապօրինի հարստացման եւ մի շարք այլ հանցանքների դեպքում։ Քաղաքացիները դիմել էին պատգամավորներին, խնդրելով փոփոխել նախագիծը, որ համաներումն առնչվի նաև ՑՄԱ ազատազրկման դատապարտվածներին։ Եթե սպան փորձել է անարգել զինվորին, կրկնում եմ, այդպիսի դեպքեր ունեն, դատապարտված են ՑՄԱ ազատազրկման, 18-19-20 տարի նստել են, արդյունքում եղել է սպայի մահը, հիմա մոտ 20 տարի նստած են այդ տղաները, արդեն տղաները չեն, հասուն մարդիկ են, իրավունք ունեն նրանք ակնկալելու, որ գոնե ռեժիմ կփոխվի։ Պատգամավորներին հետաքրքրեց նաև համաներման դրսևորումը հիվանդություններ ունեցող, ալկոհոլամոլությունից, թմրամոլությունից և խաղամոլությունից հարկադիր բուժվող դատապարտյալների նկատմամբ։ Նույն ձևով խաղամոլությունն էլ, եթե դիտարկում ենք հիվանդություն, ապա խաղամոլությունն էլ պետք է ինչ-որ ձևով խաղամոլների դուրս գալու դեմ պետք է ինչ-որ մեխանիզմներ իրականացվեն։ Մենք պիտի ապահովենք զբաղվածությունը քրեակատարական հիմնարկներում։ Այն մեխանիզմները, որոնք ասացի, ռեժիմների փոփոխություն, զբաղվածություն, սա ևս ծրագրի մաս է կազմում, և համակարգային համապարփակ լուծման արդյունքում մենք կարողանանք նվազեցնել դա։ Նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունվեց 72 ձայնով, պատժից կազատվեն մինչև սույն թվականի հոկտեմբերի 21-ը հանցագործություն կատարած անձինք, իսկ համաներման շրջանակն ընդլայնելու նպատակով պատգամավորներն առաջարկներ կներկայացնեն մինչև երկրորդ ընթերցում։ Անահիտ Հովհաննիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։